Ամեն դեպքում Նարեկ Ղարամանյան կարելի ասել ԽՊԵ-ական միակ պատգամավորն է, որ իրեն շատ ավելի զուսպ է պահում Սյունեցի ընդհանուր առմամբ, այո, բոլոր պաշտոնյաների մեջ։ Ասես, մի քիչ համահանեց։ Համահանեց։ Հա։ Որպես հորակույր նկատողություն անում եք, դիտարկումներ ներկայացում եք իրեն։ Կապ չունենք, իրար հետ չենք շփվում։ Կապ չունեք 18-ից հետո։ Ահա, չի։ Քանից հետո, 20-ից հետո։ Հա, պատերազմից հետո։ Այսինքն դուք նրանց մոտեցումները ինքը ընտրվեց դեպուտատ։ Ինչու կապ չունեք, կմանրամասնեք, մենք շատերին գիտենք, օրինակ Զորյան իր որդու հետ կապ չունի, դու գիտեք Բրյուսովի նախկին ռեկտորը, որի որդին էլի ԽՊԵ-ական պատգամավոր էր եւ Փաշինյանական գաղափարների համար նրանք ունեն խնդիրներ, մենք գիտենք նախարարների, որոնք իրենց ընտանիքներով, իրենց ծնողների հետ ունեն շատ լուրջ խնդիրներ։ Նույն ձևով կապ չունենք, մենք նույն հակադիր կողմերին ենք, ես իրար գաղափարախոսան հետ կապ չունեմ։ Իրանք մինչև բան գալը, իշխանության գալը, ես իրանց հետ որ խոսում էի, օրինակ Ղարաբաղի հարցը էլի, որ դե ասում ենք գալու ենք, անպայման պետք է Ղարաբաղը տանք, որ լավ ապրենք։ Շատ կներեք, դե հիմա չի կարող այդ բառերով բնութագրել, շատ վատ իր հետ կռվել են, այդ երեխեքի հետ, շատ վատ, ահավոր ձևով, որ ոնց է Ղարաբաղը տանք լավ ապրենք, հա, գիտեք, ոնց է, էլի, Լևոն Տեր-Պետրոսյան Վիժվացկի մոտեցումն է, գաղափարներ է, ես իր հաղափարն եմ լսել, որ գիտեք, որ ասմա, բանը, Երիցյան, ինչ որ բան է, չէ, կրթության բան է, Երիցյան լավ չենք ապրելու, քանի կա Ղարաբաղի հարց, բան, մեզ բանակ պետք չի, մեր պաշտպանվածությունը մեր անպաշտպանվածության մեջ է։ Դե հիմա ձեր եղբոր որդին էլ նույն բանն է թելնում, չէ, ասում է ցար դնենք զինվորի փոխարեն։ Հա, ազգայինը կեղծ կատեգորիա է, պատմությունը կեղծ կատեգորիա է, ի՞նչ ազգայինը։ Ֆաշիզմ է նժդեհի գաղափարախոսությունը։ Հա, նժդեհի նման, այն, չգիտեմ, դե ես նժդեհապաշտ։ Պետականամետ եւ նժդեհապաշտ, պաշտը ցեղակրոն, ցեղի համար մտածող, ամենաբան մտածողներից մեկը նա, որին կոմունիստ այլասերվազները խապեյության բերեցին ու շել վերջը տվեցին։ Լավ, ձեր այսպես ասենք եղբոր որդուն բարեկամաբար ինչ խորհուրդներ եք տվել կամ ինչով եք բացատրել, միգուցե նրան քաղաքական գայթակղությունները կլանել են։ Չենք հանդիպում, իրանք ամուսնացան, բան մեզ չհրավիրեցին։ Հա, մենք չենք հանդիպում իրար հետ։ Եվ ինքը անձնական կորուստ չի համարում բարեկամների հետ շփումների խզումը։ Դե բա հանդիպել չէ։ Դե ոնց կարող, եթե անձնական կորուստ համարի կձգտի էլի ու նա հանդիպի։ Այսինքն միայն ձեզ հետ է խզված այդ կապը, թե կանելի բարեկամներ, որոնք երկուս հետ էլ ինձ ու Գագոյին։ Ահա։ Գագի դե Ղարամանյան դե։ Ահա։ Իրա հետ կապը խզված է։ Շատ է։ Ահա։ Կներեք, իսկ ընդհանուր առմամբ դուք կապանում տեսնում եք մարդկանց ընկալումների փոփոխություն, մարդկանց մոտեցումների փոփոխություն, թշնամին արդեն իր ոտքով քայլելով մտել է, ինչով սա կբացատրեք։ Գիտությամբ, անկրթությամբ եւ Facebook-երում բթացած Facebook-երի հետեւով։ Գիտեք, իրանք ոչ մի լավ հաղորդում չեն լսում, նորմալ մարդը հաղորդում չեն լսում, Facebook-ում ինչ որ գրված է, այդ ջիվաղների գրառումներով եւ համակյան պրոպագանդա։ Հա, հա, համակյան, հա, տանք որ ապրենք, փող տանք, Պետրոս Ղազարյանի այդ այլասերված է, այդ լկտի բաներ էլ, այդ հարցազրույցները, որ դե շատ չեմ լսում, ուղղակի դրա լկտի այն, որ ասման նագլ էլ, որ բան էլ հակադարձումները, բանը պրոպագանդա է, այդպես մեր հաշվին պրոպագանդա։ Դու գալիս եք Վահանավանք, ձեր անուն ազգանունը կհիշեցնեք ինձ։ Ղարամանյան Ռուժանա։ Շատ հաճելի է։ Հա, դե քուզեի դամ, բայց չեք ասում, որ լավ պեդագոգ ասեք, ամենայն բարին։ Հա, դե մեր այս շատ